Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մենք սովորական ողջույնի խոսքերով ու բարեմաղթանքներով չենք սկսի մեր հաղորդումը, որովհետև բոլորի սիրտը կոտրված է։ Մենք բոլորս անասելի ցավ ենք ապրում փոքրիկ Սերյոժա Ավետիսյանի մահվան կապակցությամբ։ Շանթ հեռուստաընկերությունը, ողջ անձնակազմը, մենք բոլորս ցավակցում ենք Ավետիսյանների հարազատներին, բոլոր գյումրեցներին եւ մեր ողջ ժողովրդին։ Ճիշտ է, ցավակցությունները չեն սփոփի հարազատների եւ բոլորիս վիշտը, բայց պետք է դիմանալ ու պայքարել, պետք է շարունակել ապրել եւ արդար դատավճռի հասնել այդ հրեշավոր, այդ սարսափելի ոչրագործության համար։ Նորից ցավակցում ենք բոլոր հարազատներին եւ մեզ բոլորիս։ Այո, եւ ի հիշատակ Ավետիսյանների զոհված ընտանիքի հնչում է Արթուր Մեսչյանի այս անմահ երգը։ Դադարկվել են փողոցները հարազած դեմքերից Ես շրջում են չորս բոլորը լոգ ստվերներ անցյալի Նույն քաղաքն է նույն կանգարը Եվ բոզեր անկյունում Բայց օտար ուրիշ աչքեր են Անծանոտ օտար դեմքեր են Քայլաված կինը քո Եկուս որնամ ու խենտանամ ես այս ծավից Ես ալադում եմ տեր Դերսի շորձել արմատը մեր ծարի Եվ դեր կտացիլ էր Որքան էլ մենք օրսնենք իրար Այս հերագար կյանքով Մեկ մեղդի ծանոտ մի ձայն Մեզ կդարձնի, ձեզ կդարձնի մեր դուն Որքան էլ դժվար է մեզ համար, անցնենք մեր առօրյա լուրերին։ Եթե ուզում եք օրը արդյունավետ օգտագործել ու շատ բան հասցնել, ապա պետք է սկսենք ճիշտ նախաճաշից։ Այդ հարցում իհարկե նախասիրությունները տարբեր են, բայց մասնագետները խորհուրդ են տալիս ձեռնպահ մնալ այդ սննդատեսակներից, որոնք օրգանիզմից մեծ քանակությամբ էներգիա են խլում։ Թվարկենք դրանցից մի քանիսը։ Այո, խորհրդի տերում օրը քաղցրավենիքով սկսել, այն շատ արագ բարձրացնում է գլյուկոզայի մակարդակն օրգանիզմում, որը շատ կարճ ժամանակ անց նորից ընկնում է, արդյունքում ուժերի անկում է նկատվում։ Այլուրից պատրաստված մթերքների եւ տապակած սննդատեսակների յուրացման համար նույնպես օրգանիզմը մեծ քանակությամբ էներգիա է սպառում եւ քնկոտություն է առաջացնում։ Դրանք նաեւ ծանրացնում են օրգանիզմը։ Խոտային թուրմերը առույգ մնալու համար պետք է խմել ճաշից առաջ։
Իսկ եթե գերադասում եք այո առավոտյան առուգանալ 1 գավաթ տաքու անուշաբույր սուրճով, ապա առաջարկում ենք դա անել հենց հիմա հետևելով լույսի ու ստվերի այս հուզիչ ներկայացմանը։ Դիտեք։ Մոլորակի ամենաարագ քամին պտահողն է, այն նաև համարվում է բնության ամենաավերիչ երևույթներից մեկը։ Մեկ անգամ տեսնելուց հետո դժվար է այդ տեսարանը մոռանալը։ Ամենասովորական պտահողը շարունակվում է մի քանի րոպե, սակայն պատմության մեջ կան դեպքեր, երբ այն չի դադարել մի քանի ժամ շարունակ։ Ամեն մի փոթորիկ ունի իր գույնը, ձևը, յուրահատուկ ձայնը եւ ունակ է մինչեւ 180 աստիճան թեքել կամ հիմնահատակ քանդել շինություններ։ 1931 թվականի փոթորիկը Միսիսիպիում օթեանել 83 տոննա քաշով գնացք եւ տեղափոխել 40 մետրով։ Իդեպ ամենաուժեղ կործանիչ ու նաև հաճախակի կրկնվող պտտահողները լինում են Հյուսիսային Ամերիկայում, ավելի քան 800 փոթորիկ 1 տարվա ընթացքում։ Բնության այդ երևույթն առավել հաճախ հայտնվում է ցերեկվա 3-ից մինչև երեկվա 9-ն ընկած ժամանակահատվածում։ Ամեն տարի պտտահողը խլում է Միացյալ Նահանգների տասնյակ բնակիչների կյանք։ Այժմ բնության տարօրինակ երևույթներից անցնենք մեր ոչ պակաս տարօրինակ ձմեռային եղանակին եւ միանանք Գագիկին։ Բարի լույս, Գագիկ։ Բարի լույս։ Որքան է դեռ շարունակվելու եղանակի այս տարօրինակ լինելը, այսինքն որքան դեռ։ Ստվում է վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեր հարաբերությունում միակ լաբանը դա եղանակային պայմաններն են։ Պետք է ասեմ, որ նման լավ տակ եղանակը կպահպանվի մինչև շաբաթվա վերջ, այսինքն տեղումներ չենք սպասում մինչև շաբաթվա վերջ եւ բարձր ջերմային ֆոն ամեն դեպքում կպահպանվի։
Հունվարի 25-ից կրկին օդի ջերմաշանը ևս կբարձրանա 2-ից 3 աստիճանով, եւ մայրաքաղաքում արդեն կհասնի 10-ից 12 աստիճան տաքության սահմաններում։ Շնորհակալություն, Գագիկ, լսենք օրվա եղանակը։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հանրապետության տարածքում եղանակը շարունակում է ձևավորել անտիցիկլոնային դաշտը, որը իր ազդեցության տակ է վերցրել ամբողջ Կովկասը։ Այսօր ևս հանրապետությունում գտիտվի առանձնատեղումների փոփոխական անպամացությամբ եղանակ։ Շիրակում եւ Արարատյան դաշտում առավոտյան ժամերին գտիտվի մառախուղ, իսկ Լոռի Տավուշում օրվա երկրորդ կեսին հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում էական փոփոխություններ չեն սպասվում, քանի որ հանրապետությունը շարունակում է գտնվել հարավարևմտյան տակոթային հոսանքների ազդեցության գոտում, ապա արդեն ձևավորված բարձր ջերմային ֆոնը այսօր էլ կպահպանվի։ Արցախում սպասվում է առանձնատեղումների եւ կայուն եղանակ։ Ստեփանակերտ քաղաքում գիշերը սպասվում է 0, ցերեկը օդը կտականա մինչև 8 աստիճան։ Առանձնատեղումների եւ բավականին տաքոր է սպասվում նաեւ Սյունիքի մարզում, այստեղ օդի բարձր ջերմաշաներ պետք է սպասել հատկապես հովիտներում։ Մեղրիում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն, Կապանում գիշերը սպասվում է 1 աստիճան սուրբ ցերեկը 11 աստիճան տաքություն, Գորիսում գիշերը սպասվում է 4 աստիճան սուրբ ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Հայոց Ձորի մարզում կնկատվի փոփոխական անպամացություն, սակայն տեղումներ չեն սպասվում։ Ջերմուկում գիշերը սառնամանիքային է, սպասվում է 11 աստիճան սուրբ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, իսկ Եղեգնաձորում գիշերը գտիտվի 4 աստիճան սուրբ ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն է սպասվում։ Գեղարքունիքի մարզում գտիտվի առանձնատեղումների եղանակ, Վերին Գետաշեն Մադինա հատվածում առավոտյան հնարավոր է գետնաբուկ։ Մարտունյում գիշերը սպասվում է 10 աստիճան սուրբ ցերեկը 2 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 12 աստիճան սուրբ ցերեկը 3 աստիճան տաքություն, Սևանում գիշերը կգրանցվի 6 աստիճան սուրբ ցերեկը, սպասվում է 1 աստիճան տաքություն, իսկ Հակոտայքի մարզում տաք է հատկապես նախալեռնային գոտում։ Հրազդանում գիշերը կգրանցվի 12 աստիճան սուրբ ցերեկը 3 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը սպասվում է 4 աստիճան սուրբ ցերեկը 7 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում առանձնատեղումների եղանակը կպահպանվի, օդի ջերմային ֆոնը շարունակում է բարձր մնալ։ Պետք է հիշեցնեմ, որ օդի ջերմաշտանը այստեղ կլիմայական նորմայից բարձր է 4-ից 6 աստիճանով։ Արարատ քաղաքում գիշերը սպասվում է 6 աստիճան սուրբ ցերեկը 10 աստիճան տաքություն, Արտաշատում գիշերը կգրանցվի 5 աստիճան սուրբ ցերեկը, սպասվում է 10 աստիճան տաքություն։ Գրեթե նույն ջերմաշտանը կգրանցվի նաև Արմավիրի մարզում։ Արմավիր քաղաքում գիշերը սպասվում է 6 աստիճան սուրբ ցերեկը 9 աստիճան տաքություն, Վաղաշապատում գիշերը կգրանցվի 5 աստիճան սուրբ ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում գտիտվի առանձնատեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 4 աստիճան սուրբ ցերեկը 9 աստիճան տաքություն, Ապարանում մի փոքր սառն է, գիշերը սպասվում է 14 աստիճան սուրբ ցերեկը, կլինի 0-ին մոտ։ Տավուշի մարզում եւ տաք է, եւ առանձնատեղումների։ Իջևանում գիշերը սպասվում է 1 աստիճան սուրբ ցերեկը 11 աստիճան տաքություն, Դիլիջանում գիշերը գրանցվի 5 աստիճան սուրբ ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Եղանակային պայմանները կայուն են նաև Լոռիում եւ կպահպանվեն ողջ շաբաթվա ընթացքում։ Վանաձորում գիշերը սպասվում է 5 աստիճան սուրբ ցերեկը 10 աստիճան տաքություն, Դաշիրում գիշերը սպասվում է 10 աստիճան սուրբ ցերեկը 7 աստիճան տաքություն։ Իսկ հա Շիրակում ձևավորված հզոր անտիցիկլոնը այստեղ գիշերը կձևավորի սառնամանիքային եղանակ։ Գյումրիում գիշերը սպասվում է 10 աստիճան սուրբ ցերեկը 4 աստիճան տաքություն, Աշոտքում գիշերը սպասվում է 20 ցերեկը 1 աստիճան սուրբ։ Մայրաքաղաքում այսօր սպասվում է առանձնատեղումների եղանակ, քամին հարավարևմտյանը 2 մետր վարկյան արագությամբ։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 45% է, մթնոլորտային ճնշումը նորմալից բարձր է 676 մմ սնդիկի սյուն։ Հիշեցնեմ, որ եղանակային պայմանները այսօր բարենպաստ են հիպերտոնիկ հիվանդություններ ունեցող անձանց համար։ Օդի ջերմաշտանը նորմալից բարձր է, Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան սուրբ ցերեկը 10 աստիճան տաքություն, Ավանում գիշերը սպասվում է 2 աստիճան սուրբ ցերեկը 9 աստիճան տաքություն։ Այսքանն էին օդերևութաբանական վերջին կանխատեսումները, կհանդիպենք։ Ժամանակն է թելադրում դիզայնը։ Մետաղը ստեղծում է ոչ Samsung Galaxy Alpha. Նորաոճ, բարակ, մետաղյա։ Շնորհակալություն Գագիկին, մենք շարունակենք եւ անդրադառնանք լուրերին աշխարից։ Times Barber-ականը ներկայացրել է միայնակ ճանապարհորդության համար լավագույն երկրների վարկանշային աղյուսակը, հաշվի առնելով անվտանգության եւ երջանկության ցուցանիշները։ Առաջին տեղում Նոր Զելանդիան է, իսկ երկրորդ տեղում Նորվեգիան։
Իսկ երրորդ հորիզոնականը զբաղեցրել է Շվեյցարիան։ Այո, միայնակ ճանապարհորդությունների սիրահարների համար լավագույն երկրների տասնյակում են նաև Կոստարիկան, Ավստրիան, Վիետնամը, Չիլին, Ճապոնիան, Շվեդիան և Ինդոնեզիան։ Օքսֆամ բարեկորցական կազմակերպության նոր հետազոտության տվյալներով 2016 թվականին աշխարհի ամենահարուստ մարդկանց 1%-ի ընդհանուր կարողությունը առաջին անգամ ավելի մեծ կլինի, քան երկրագնդի մնացած 99% բնակիչների ընդհանուր ունեցվածքը։ Այժմ ամենահարուստ մարդկանց 1%-ին է պատկանում համաշխարհային բարեկեցության 48%-ը, իսկ հաջորդ տարի այդ ցուցանիշը կգերազանցի 50%. Փորձագետները նշում են, որ աճող անհավասարությունը խանգարում է համաշխարհային աղքատության դեմ պայքարին, ընդ որում դա տեղի ունենում հենց այն ժամանակ, երբ 1 միլիարդից ավելի մարդ նախկինի պես ապրում է օրական 1.5 դոլարից ավելի քիչ գումարով։ Ջոն Ռոքֆելլերը ժամանակին երազում էր վաստակել 100 000 դոլար եւ ապրել 1 դար։ Արդյունքում նա ստեղծեց 192 միլիարդ դոլարի կարողություն և ապրեց մինչև 97 տարեկանը։ Հաջողության ու հարստության հասնելու գաղտնիքների թվում այդ գործում փորձ ունեցողները նախ և առաջ լավ կրթություն են նշում։ Այո, ի դեպ մեր օրերում այնպես է ստացվել, որ լավ ութանգ կրթության հասակացողությունների նույնականացել են։ Այո, Chronic of Higher Education պարբերականի տվյալներով այսօր ամենաթանկարժեք բուհը Ջորջ Վաշինգտոնի անվան համալսարանն է։ ԱՄՆ-ում գործող կրթարանում սովորելու համար պետք է տարեկան մոտ 40 000 դոլար վճարել։ Անդրադառնանք, այո, մի քանի տարօրինակ դպրոցների, քչերը գիտեն, որ ցանկության դեպքում կարելի է հրաշագործ դառնալ։ ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգում կա դպրոց, որտեղի տնօրենն իսկական հրաշագործի տեսք ունի, իսկ աշակերտներին զանազան կախարդական հնարքներ են սովորեցնում, վերջում էլ հրաշագործ վարպետի վկայական շնորհում, փաստորեն Հարի Պոտերի պատմությունները այդքան էլ ուղակի գրված չեն գրիշ։ Այո։ Փոփ երաժշտության ձևավորում մասնագիտություն կարելի է ստանալ Գերմանիայի դպրոցներից մեկում։ Իսկ Լիվերպուլում կարելի է հաճախել Beatles-ի կուրսերին, որտեղ ծանոթացնում են ժամանակակից կյանքի վրա հայտնի խմբի ազդեցության առանձնահատկություններին։ Իսկ աշխարհի ամենաթանկ դպրոցների մասին մենք ունենք պատրաստած տեսանյութ, դիտենք այն։ Հեղինակավոր ու ազդեցիկ, ավանդական ու ժամանակակից համաշխարհային համբավ վայելող դպրոցների մասին հաջորդիվ։ Աշխարհի ամենահեղինակավոր եւ ամենաթանկ դպրոցների սանդղակում առաջին հորիզոնականը զբաղեցնում է Ինստիտուտ Լեգոսեյ շվեցարական դպրոցը։ 1880 թվականին հիմնադրված կրթօջախում ի սկզբանե ուսում էին ստանում միայն տղաները։ Միայն 1967 թվականին դպրոցում հայտնվեցին առաջին աշակերտուհիները։ Թագավորական դպրոց կոչման արժանացած կրթօջախում ներկայումս սովորում են հիմնականում աշխարհի հայտնի ու անհայտ մեծահարուստների երեխաները։ Լեգոսին միակ մասնավոր դպրոցն է, որն ունի ձմեռային եւ ամառային հաստատություններ, սեփական թենիսի կորտեր, լողավազաններ, ձիարշավարան, աշակերտները կարող են զբաղվել նաև նավասպորտով։ Ձմռանը աշակերտները բնակվում են Ալպերի լեռնադահուկային լանջերի մերձակայքում տեղակայված առանձին հաստատությունում։ Ուսման վարձը 1 տարվա դիմաց կազմում է 85,000 դոլար։ Քոլեջ Ալպին Բյուսոլեյը աշխարհի լավագույն մասնավոր կրթօջախներից է։ Կրկին գտնվում է շվեցարական Վիլար Սյուրոլոն փոքրիկ գյուղում, ծովի մակարդակից մոտ 1400 մետր բարձրության վրա։ Դպրոց քոլեջը հիմնադրվել է 1910 թվականին, զբաղեցնում է 15 հեկտար տարածք, 3 համերգային դահլիճներ, թվային ձայնագրային ստուդիաներով, արվեստի սրահներ, կինոդահլիճ, թատերասրահ, մարզահրապարակներ, ֆիթնես ակումբներ, լողավազաններ, ձիարշավարան, սահադաշտ եւ էլի, ինչ ասես։ Այստեղ ամեն տարի ընդունվում են աշխարհի բարձրաշխարհիկ ընտանիքների մոտ 200 երեխաներ, ուսման վարձը կազմում է մոտ 75,000 դոլար։ 1923 թվականին հիմնադրված բրիտանական Բենենդեն գիշերօթիկ դպրոցում կարող են սովորել միայն 11-ից 18 տարեկան աղջիկները։ Դպրոցում աղջիկներին դարձնում են իսկական բարձրաշխարհիկ լեդիներ։ Աշակերտուհիների թիվը չի գերազանցում 500-ը։ Հատուկ մշակված կրթական ծրագրի շնորհիվ բացահայտվում են աշակերտուհիների ձիրքերն ու կարողությունները։ Նրանցից յուրաքանչյուրի մոտ զարգացնում են դիվանագիտական և առաջնորդական հմտությունները։ Գործում են դրամատիկական թատրոն, արվեստի սրահներ, սպորտ ակումբներ։
Holland Park School. Այսպես է կոչվում Մեծ Բրիտանիայի ամենաթանկ դպրոցը։ Այն կառուցվելու համար ծախսվել է 80 միլիոն ֆունտ ստերլինգ, ինչը 3-ից 4 անգամ գերազանցում է սովորական դպրոցի կառուցման ծախսերին։ Դպրոցը 2 տարի է, ինչ գործում է, ունի ավելի քան 2500 աշակերտ։ Holland Park School-ը գտնվում է Լոնդոնի ամենահարուստ թաղամասերից մեկում։ 6 հարկանի դպրոցը ստեղծվել է որպես Բրիտանիայի լավագույն դպրոց, սակայն արդեն իսկ առաջատար է ճանաչվել ողջ արևմտյան Եվրոպայում։ Ահա այսպիսի աներևակայելի կրթօջախներ։ Այս պահին մեր եթերն ընդմիջ են Կովազդով, որից հետո կշարունակենք։ Նորից բարի լույս եւ հիշեցնենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ ձեզ սպասվում են հաճելի անակնկալներ զանազան ակցիաների տեսքով։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում, 4D սոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիճվագրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկը կօգնի ձեզ պահպանել եւ վերականգնել առողջությունը։ Զանգարեք 500 560 եւ բուժվեք։ Ֆին գիտնականները 7-ամյա հետազոտության արդյունքում պարզել են, որ քնի ճիշտ տևողությունն ի վիճակի է նվազեցնել հիվանդությունների զարգացման հավանականությունը։ Այսպես կանայք, ովքեր քնում են օրական 6-ից 7 ժամ, եւ տղամարդիկ, ովքեր քնում են 7-ից 8 ժամ, վիճակագրության համաձայն մյուսներից շատ ավելի քիչ են հիվանդանում։ Այսինքն առողջ քունը մեզ Դու ինչքան անդրաժեշտ ես։ Դու քանի ժամ ես քնում այդ։ Ես քնում եմ երևի 6 ժամ։ Ես մի ժամ ավելի 7։ Միևնույն ժամանակ բազմաթիվ հետազոտություններ ցույց են տալիս, որ արևմտյան երկրների բնակիչների առնվազն 50%-ը վերնշված ժամանակից քիչ են քնում։ Առողջության թեման շարունակում է օրվա դեղատոմս էջի առաջին մասը։ Դիտենք։ Բարի լույս, առողջապահության համաշխարհային կազմակերպության վիճակագրական տվյալներով յուրաքանչյուր 10 վայրկյանը 1 շաքարային դիաբետով 1 հիվանդ է մահանում, այսինքն 1 տարվա ընթացքում այս հիվանդությունը խլում է ավելի քան 3.5 միլիոն մարդու կյանք, որն ավելին է, քան դիաբետը և հեպատիտը միասին վերցրած։ Հայաստանում ևս այս հիվանդությունը բավական մեծ թվերի է հասել։ Ինչ անել, ինչպես պայքարել, այս հարցերի պատասխանները կպարզենք էնդոկրինոլոգ Աննա Վարդանյանի հետ։ Բարի լույս։ Բարի լույս։ ԵՒս մեկ անգամ հասկանանք, ինչ է շաքարային դիաբետը։ Շաքարային դիաբետը դա ենթհաստամոքսային գեղձի որոշակի բջիջների ֆունկցիայի խանգարման հետևանքով առաջացած հիվանդությունն է։ Եվ ինչպես է այն արտահայտվում սովորաբար։ Սովորաբար այն արտահայտվում է հիմնական ընդհանուր թուլությամբ, հաճախամիզությամբ, կոտություն, բերանի չորություն, ծարավի անհագ զգացողություն, այս բոլոր գանգատները նկատելիս անհապաղ պետք է դիմել բժշկի։ Այսօր մասնավորապես խոսենք շաքարային դիաբետի ազդեցությունը ոտքերի խնամքի։ Այո։ Որ դեպքերում է շաքարային դիաբետը ազդում ոտքերին։ Նախ ասեմ ամենաառաջինը, որ շաքարային դիաբետի ժամանակ եւս ոտքերի վնասումն էլ է իհարկե լինում, եւ երկարատև դիաբետի ժամանակ որոշ մարդկանց մոտ նկատվում է ոտքերի, թաթի եւ սրունկի նյարդերի վնասում։ Այս երևույթը հենց կոչվում է նեյրոպաթիա։ Իսկ նեյրոպաթիայի նշաններն են դա ցավը, այտուցվածությունը ստորին վերջույթներում, գայնության թուլացումը, կծկումների զգացումը։ Որ դեպքում է կամ որ փուլում է շաքարային դիաբետը կամ որ տեսակը գուցե արդեն ազդում ոտքերի վրա։ Երբ գլյուկոզայի մակարդակը արյան մեջ բարձր է, այսինքն դեկոմպենսացիայի այստեղ արդեն գնում է դեպի պրոցես, այս ժամանակ խնդիրները արտահայտվում են թե ոտքի անոթների, թե մյուս արդեն բարդությունները։ Այս խնդրի դեպքում կան հակացումներ։ Հակացումները անհրաժեշտ են նաև ոտքերի խնամքի մասին, որպեսզի յուրաքանչյուր դիաբետով, շաքարային դիաբետով հիվանդ իմանա։ Նախ անհրաժեշտ է հայելու օգնությամբ հաճախակի եւ մանրամասն զննել թե թաթերը, թե ոտքի մատկերը, հայտնաբերելու բշտերը, կանգնությունը։ Ոտքերը ամեն օր լվանալ գոլ ջրով, նախքան ոտքը ջրի մեջ դնելը, պետք է ձեռքով ստուգել ջրի ջերմաստիճանը, այլ ոչ թե ոտքի մատներով։ Ծովում լողանալիս պետք է հագնել ռետինե, իհարկե կոշիկներ, նաև կոշիկները հագնելիս պետք է լինեն հարմարավետ, ցածրակրունկ, չսեղմող, եւ նախքան հագնելը պետք է ձեռքով ստուգել ներսում, պատահաբար բաց չթողնել
գտնվող որևիցե սուր առար կա։ Եթե մաշկը չոր է, կարող են օգտագործել մանկական ձեռքի քսուկ։ Հիմնական հակացությունը, քանի որ ստորին վերջույթներում շաքարային դիաբետով հիվանդների մոտ գայունությունը թուլացած է, այդ իսկ պատճառով պետք է խուսափեն նստեն հարույկի կամ վառարանի ջերուցիչ սարքերին մոտ եւ չօգտագործեն իհարկե ջրային կամ էլեկտրական այդ ջերակները, այո։ Շաքարային դիաբետ շատեր ունեն, բայց ոչ բոլորի մոտ է այն արտահայտվում ոտքերի ախտահարմամբ։ Ինչպես անենք, որպեսզի, եթե այն ամենայնիվ առկա է շաքարային դիաբետը, բանը չհասնի ոտքերի ախտահարմանը։ Նախ առաջինը պետք է պահպանեն ճիշտ սննդակարգը։ Պետք է գլյուկոզայի մակարդակը պահպանեն նորմալ սահմաններում, կատարեն ֆիզիկական վարժություններ, սակայն եթե ունեն ոտքերի վերքեր, ապա վարժությունները այստեղ պետք է խուսափեն, նախ լավացնեն վերքը, այնուհետև իհարկե զբոսանքը շատ լավ է ոտքերի համար, լավագույն վարժությունն է։ Այն կարգավորում է շաքարային դիաբետից են առաջանում։ Բարձր գլյուկոզան երբարյան մեջ բարձրանում է, ապա արդեն կարող են արտահայտվել բարդություններով։ Շնորհակալություն, նոր դերատոմսերով կրկին կհանդիպենք քիչ անց։ Այժմ անդրադառնանք հետաքրքիր փաստերին հայտնիների մասին։ Հյու Գրանտը մինչև դերասան դառնալն աշխատել է ֆուտբոլային ակումբի տեխնիկական սպասարկման անձնակազմում։ Նիկոլ Քիդմանը վախենում է թիթեռներից, այդ ֆոբիան կոչվում է լեպիդոպտերոֆոբիա։ Ջորջ Կլունին խոստովանում է, որ երբեմն քնում է իր Լոս Անջելեսյան տան պահարանում, քանի որ ննջասենյակը չափից շատ լուսավոր է։ Նախքան կինոաստղ դառնալը Շարլին Ստերոնն աշխատել է բանկում։ Ժամանակին Քոլին Ֆարելը հրաժարվել է մասնակցել Boyzone խմբի անդամ դառնալու շահութաբեր հեռանկարից։ Դե ինչ, այս պահին մենք անդրադառնում ենք մեր Melodica Edge-ին եւ միանում ենք Սուսաննա Պետրոսյանին։ Բարի առավոտ, Սուսաննա։ Բարի առավոտ։ Կարծում եմ դու նույնպես սկսում ես մեր տխրությունը, որովհետեւ մենք չենք կարող այսօր թաքցնել այն, ինչ զգում ենք մեր սիրելի փոքրիկ Սերյոժայի մահվանկապակցությամբ եւ չեն կարողանում դերևս ընկնել որևէ հունի մեջ։ Եվ ինչ երաժշտություն ես նվիրելու նրան։ Մեզ մնում է միայն աղոթել։ Այո։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր կլսենք մի աղոթք, որը գրել է հայ ազգի աշխարհ առաջ երգիչ, կոմպոզիտոր, բանաստեղծ եւ դերասան Շարլ Ազնավուրը։ Ազնավուրը երգեր սկսել է գրել դեռ երիտասարդ տարիքից, ժամանակին ճանաչված երգիչների համար։ Իսկ երաժշտությամբ սկսել է զբաղվել դեռ մանուկ հասակից, երբ ծնողներին օգնելու համար ելույթներ էր ունենում փոքրիկ ներկայացումներում երգում եկեղեցում։ 1946 թվականին Շարլի ծանոթությունը ֆրանսիացի հանրահայտ երգչուհի Էդիթ Պիաֆի հետ մեծ դեր խաղաց նրա հետագա կյանքում։ Ազնավուրը գրել է 1000-ից ավելի երգեր, որոնցից այսօր կլսենք Ավե Մարիա երգը։ Այն աղոթք է առաստված Արսուրբ Մարիամ, ով տվեց իր որդուն Հիսուսին հանուն մարդկության փրկության, մարդկային մեղքերի մաքրման համար։ Սուրբ Մարիամ, ովքեր տանջանքների մեջ են, գալիս են քեզ մոտ։ Դու որ այդքան տանջվել ես, հասկանում ես նրանց դժբախտությունն ու կիսում այն։ Խիզախ Մարիամ, Սուրբ Մարիամ։ Իսկ մեզ մնում է միայն աղոթել բոլոր անմեղ զոհերի համար եւ լսել Շարլ Ազնավուր, Ավե Մարիա։ Կրկին հավաքցում են գյումրեցիներին եւ ողջ հայ ժողովրդին եւ շարունակում ենք։ Շարունակենք առողջության թեման։ Ալերգիաներն այսօր ավելի շատ են հանդիպում, քան երբևէ։ 5-ից 1 երեխան ինչ-որ տեսակի ալերգիա է ունենում մինչև 20 տարեկան հասակը։ Երեխաները հակված են ալերգիկ լինել առաջին անգամ իրենց տված ուտելիքի հանդեպ։ Քանի դեռ երեխան սնվում է միայն կրծքի կաթով, նա կարող է ալերգիա ունենալ միայն մոր կերած ուտելիքներից, որոնք հայտնվում են կաթի մեջ։ Այնպես որ ալերգիաների հավանականությունը մինիմալ է այս շրջանում։ Մի երկարատև հետազոտություն ցույց է տվել, որ երեխաները, որ կրծքի կաթով են սնվել, մինչև դեռահասություն ավելի պաշտպանված են եղել ալերգիաներից։ Արա։ Ալերգիաների հավանականությունը արհեստական կաթով սնված երեխաների մոտ գրեթե 7 անգամ ավելի մեծ է կրծքի կաթով սնվածներից։ Կրծքով կերակրումը պաշտպանում է ալերգիաներից 2 եղանակով։ Առաջին պատճառը, որ կրծքի կաթի շնորհիվ նրանք կյանքի առաջին ամիսներին ավելի քիչ ալերգիաներ են հետ են շփվում,
Մյուս պատճառը կրծքի կաթի շնորհիվ իմունային համակարգի զարգացումն է։ Նրանց մարսողական համակարգն իրականում պատրաստ չէ ընդունել այլ նյութեր, բացի մայրական կաթից։ Երեխաներին կրծքի կաթից բացի ոչինչ պետք չէ տալ առաջին 6 ամիսների ընթացքում, բացառությամբ հազվագյուտ դեպքերի։ Նորածիններին առաջին 6 ամսվա ընթացքում չպետք է տրվի հյութեր։ Որոշ առողջապահական մարմիններ խորհուրդ չեն տալիս հյութ ընդհանրապես մինչև 12 ամսական երեխաներին։ Հյութ, ինչպես նաև ջուր, խմելը կարող է խանգարել կրծքով սնուցմանը, քանի որ այն հագեցնում է երեխային այնպես, որ նա սկսում է քիչ ուտել։ Հյութը պետք է ներդրվի ճիշտ այնպես, ինչպես ցանկացած այլ նոր սնունդ։ Օրինակ, խնձորի հյուսը եւ խնձորի հյութը պետք է ներդրվեն առանձին։ Այժմ առաջարկում եմ դիտել որակի հետքերով էջը, որը հանրադարձել է մանկական կերերին։ Դիտենք։ Բայց դա իհարկե գովաստից հետո։ Լավ, գովաստ։ Շանակում ենք սիրելի հեռուստատեսները, իսկ այժմ, ինչպես առաջարկեցինք, դիտում ենք որակի հետքերով էջը, որը հանրադարձել է մանկական կերերին։ Դիտենք։ Մանկական կաթնային չոր խառնուրդ կամ այլ կերպ ասած արհեստական կաթնի հայտ եկավ որպես ծայրահեղ միջոց, երբ բժիշկներն ապացուցեցին, որ շատ դեպքերում մոր կաթը կարող է երեխայի համար վնասակար լինել, իսկ այլ կին, որը կարող է կերակրել երեխային, միշտ չէ որ հնարավոր է գտնել։ Դա հեռավոր 1867 թվականներ հայրենիքը շվեցարիան, իսկ բաղադրությունը կովի կաթ, սորենի ալյուր ու շաքար։ Եկան նաև ժամանակներ, երբ նույնիսկ ծննդատներում սկսեցին ռոպագանդել արհեստական կաթը, քանի որ դա ձեռնտու էր հենց բժիշկներին։ Սակայն այսօր ամեն ինչ փոխվել է։ Օրենքով է արգելված ծննդատներում արհեստական կաթի ռոպագանդումը, օրենքով արգելված է նաև այն գովազդը, սակայն դա բնավ պահանջարկի վրա չի ազդում։ Իսկ քանի որ պահանջարկը մեծ է, իսկ սպառողներն ամենափոքրերն են, այս անգամ գնանք մանկական կերի որակի հետքերով։ Վառ փաթեթավորում տարբեր գներ, գրեթե միանման բաղադրություն եւ հասանելի բոլոր դեղատներում ու մեծ խանութներում։ Ադապտացված 4 կաթնախառնուրդներ։ Հնում արհեստական կաթի մասին անգամ չէին կարող երևակայել, սակայն կար ստտու մայերի ինստիտուտը։ Օրինակ Հին Հռոմում շուկայում կար այսպես կոչված կաթնային շարք, որտեղ վաճառվում էին ստտու կանայք, նոր ծննդաբերած տրկուհիներ հարուստների երեխաներին կերակրելու համար։ Հետո մայրական կաթին սկսեց փոխարինել կենթանական կաթը եւ շաքարաջուրը, սակայն այսպիսի սննդով սնվող երեխաների մեծ մասը մահանում էր, այդպես մինչեւ 1867 թվականը։ Աշխարհը բավական արագ քայլերով մուտք գործեց ուրբանիզացման դարաշրջան, որի խորհրդանիշերից մեկը կաթնախառնուրդի գյուտն էր։ Կաթի արտադրամասերում կովի կաթի մշակումից սկսեցին ստանալ շիճուկ, որից էլ ստացան մանկական ադապտացված կաթնախառնուրդը։ Առաջին այդպիսի կաթնախառնուրդն արտադրվեց Շվեցարիայում, այն ուներ ընդամենը 3 բաղադրիչ՝ կովի կաթ, սորենի ալյուր և շաքարավազ։ Նորահայտ այդ արտադրանքի կատարելագործման համար հրավիրում էին բժիշկներ, որոնք փորձում էին այն հնարավորինս մոտեցնել մայրական կաթի բաղադրությանը։ Դրան հաջորդեց անհատական կաթնախառնուրդ պատրաստելու ժամանակաշրջանը, որը եկամտաբեր էր եւ արտադրողների եւ բժիշկների համար։ Չուշացավ նրանց համագործակցությունը արհեստական սննդի տարածման եւ ռոպագանդման գործում։ Արդյունքում կանայք ծննդատներում ստանում էին նվերներ մանկական սննդի տեսքով եւ հաբեր, որոնք ասացտում էին լակտացիան։ Ծնողներին ակտիվորեն համոզում էին, որ բնական ու արհեստական կաթը լիովին նման են, սակայն արհեստական կաթով սնվող երեխաների մահացության թվերը այլ բան էին ասում։ Իդեպ, այս ողջ ընթացքում ոչ բժիշկների, ոչ արտադրողների կողմից չի բարձրաձայնվել արհեստական կաթի հնարավոր վատ հետևանքների մասին։ Միայն 1970-ականներին Եվրոպայում առաջին անգամ սկսեցին հետազոտել արհեստական կաթի վնասակարությունը։ Նախկինում 1 կամ 2 տեսակ այն էր հասանելի ոչ բոլորին, այսօր արդեն մանկական կաթի տեսակները 1 տասնյակից ավելի են։ Տարբեր անվանում, փաթեթավորում, անգամ գին միջդեր բոլորի վրա գրված է, որ այն հնարավորինս մոտեցված է մայրական կաթի բաղադրությանը ու համին։ Ինչպես կողմնորոշվի սպառողը, ինչ հարցեր ունի մանկական կերի հետ կապված, պարզենք միասին։ Ինչպես ընտրել որակյալ մանկական կեր։ Մանկական կերը բացելուց հետո ինչքան ժամանակ կարելի է պահել։ Մինչև քանի տարեկան երեխային կարելի է տալ մանկական կեր։
կաթնախառնուրդների բաղադրությունը պարզապես նմանեցված է մայրական կաթին բանաձևորեն. Սպիտակուց, ճարպաց խաջրեր, հանքային նյութեր և ոչ մի հորմոն։ Ի դեպ, մերօրյա կաթնախառնուրդներն ավելի մոտ են մայրական կաթին, քան նախկինում էր։ Փոփոխվել է սպիտակուցային բաղադրությունը։ 1980-ականներից ավելացվել է երկաթ, 1990-ականներին բարձ շղթայական կիսահագեցած ճարպաթթուներ, 2000 թվականից սելեն, պրոբիոտիկներ։ Մայրական կաթի էներգետիկ արժեքը 67 կիլոկալորիայի 100 միլիգրամում, կաթնախառնուրդներինը 65-69 կիլոկալորիա։ Մայրական կաթի էներգետիկ արժեքի 10%-ը կազմում են սպիտակուցները, սակայն մայրական կաթի և կաթնախառնուրդի սպիտակուցները որակապես տարբեր են։ Մայրական կաթի էներգետիկ արժեքի 50%-ը բաժին է ընկնում ճարպերին, այն նաև միջավայր է հանդիսանում ճարպում լուծվող A, D, E, F, K վիտամինների և որոշ հորմոնների համար։ Մինչդեռ կաթնախառնուրդի ճարպերը բուսական ծագման են։ Այն երեխաները, որոնք կրծքով են կերակրվում, նրանք մի քանի անգամ ավելի քիչ են հիվանդանում թոքաբորբերով, փորլուծությունով, իզուղիների ինֆեկցիայով, մենինգիտներով, տարբեր հարուցիչներով պայմանավորված և այլը շատ բարակիչ հիվանդություններով, քանի որ կրծքի կաթը պարունակում է այսպես կոչված իմունոգլոբուլիններ կամ այսպես ասած պաշտպանական մարմիններ, որը ոչ մի արհեստական կաթ և ոչ մի կենթանու կաթ չի պարունակում։ Մյուս առավելությունը, որ մարսողական խնդիրներ չունենալու համար նույնպես առավելություն ունի կրծքով կաթը, քանի որ կրծքի կաթը, քանի որ էլի պարունակում են նյութեր, որոնք նպաստում են աղիների լորձաթաղանդի պաշտպանված լինելու և աղիների հետ կապված խնդիրները, մարսողության խնդիրներ, էլ աղիների վարակներ, մի քանի անգամ ավելի քիչ է հանդիպում կրծքով կերակրվող երեխաների մոտ։ Առավելություններ կան նաև մոր համար։ Որոշ ուռուցկային հիվանդությունների, կրծքագեղձի և արգանդի ձվարանների զարգացման ռիսկը պակասում է, երբ կինը կերակրում է կրծքով։ Ծերունական տարիքում ոսկրերի ջուրաբեկության օսթեոպարոզ կոչվածի հիվանդանալու ռիսկն է նվազում, երբ կինը կերակրում է կրծքով, համեմատաբար այն կանանց, ովքեր չեն կերակրում կրծքով։ Այն ճարպը, որը կուտակվել է հղության ընթացքում, ավելի հեշտ է նրանից ազատվել և մարմնա կազմված կվերականգնել, երբ կերակրում է կրծքով։ Կրծքով կերակրման ժամանակ կրծքի կաթի բաղադրությունը փոխվում է օրվա ընթացքում, ճիշտ համապատասխանելով երեխայի պահանջներին, որը չենք կարող ասել արհեստական սնվելու ժամանակ, կաթնախառնուրդի կազմը չի կարող փոփոխվել կերակրումից կերակրում։ Եվ երբ երեխան արհեստական է սնվում, արդեն ճիշտ է ինչ-որ ռեժիմ սահմանել, որովհետև ան ռեժիմ կես ժամ հետո, մի ժամ հետո, էլի 15 րոպե հետո չենք կարող տալ, կնպաստենք ստամոք ծաղիքային տրակտի անկանոն գործունեությանը և ունենանք խախտումներ, խանգարումներ, փորլուծություն։ Արհեստական կաթնախառնուրդներ ենք տալիս, մի քանի ռիսկեր կան։ Առաջին ռիսկը նա է, որ ջուրը, որի հետ խառնվում է այդ փոշին, ապահով պետք է լինենք, որ ջուրը ինֆեկցված չէ։ Երկրորդը այդ շիշը, թալը, այսինքն լրացուցիչ, բացի դրանից, որ այդ կաթը չի պարունակում այն նյութերը, որոնք պետք են իմունիտետը բարձրացնելու համար, լրացուցիչ ինֆեկցվելու վտանգ կա այդ բաժակ, շիշ, ջուր պարագաներից։ Պետք է անպայման պատրաստել թալ այդ կաթնախառնուրդը, եթե այնուամենայնիվ ստիպված ենք տալու։ Ճիշտ այդ պրոպորցիաները, համամասնությունները պետք է ճիշտ պաշտպանել, պետք է պատրաստել թարմ և բոլոր հիգիենայի կանոնները պետք է պահպանել։ Կան բացառիկ վիճակներ, երբ մայրական կաթը չի թույլատրվում, դա տարբեր ժառանգական հիվանդություններ են, որոնց դեպքերում հատուկ կաթնախառնուրդներ են պետք է կարգավորել, կանոնակարգել երեխային կաթնախառնուրդ տալու կարգը 2.5-3 ժամ միջին ինտերվալը մի կերակրումից մյուս կերակրում, բոլոր հիգիենայի կանոնները պահպանել և ճիշտ
instrucțiaiov poșim o jure harne. Amen depcum vnasneriț meke, petke zgușasnen vor da cariesi. Zargatsumna, cățvațchi șehumnere, iar arhestakan terea cărman masine hosca, sincă soscaiov, șeșov, hatkapes araci balikner unețov mamaneri, anhangăstuțiune, ceapazan smețe. Ef ai direhai lață, isclață miști bohoche, ef miști vor nășana cum e vor ies sovață. Nășana cum a vahum, nășana cum a uzum e minskerkes, ce m-a scanum in chakatar vom, apahovuțunem uzum, este și erehai anunicem porțum, ai stagnat nere haitnel. Bați, mor hamar, aracine vor incămătatul ma vor pe ani, dar mătatul vor pe chiracuri, mi erehan sovațe. Drea hamar, lați canac, hacea hakanuțună, titarkel vor pe sov, vor pe chiracrelu pahanci. Petkci, եթե երեխան քաշը ավելացնում է, մայրը իր նյարդային համակարգը պետք է խաղաղեցնի, պետք է վստահությունը ավելացնի եւ հասկանա, որ ինչը որ ինքը տալիս է, դա լավագույնն է եւ դա բավական է եւ բավարար է, քանի որ երեխան նորմալ աճում է. 1981 թվականին ստեղծվեց կրծքի կաթի փոխայինիչների մարկետինգի միջազգային կոդեքսը, քանի որ մանկական մահացությունների թիվը ահագնացող չափերի էր հասել։ Այդ կոդեքսի հաստատմանը կողմեին 118 երկիր եւ դեմ միայն ԱՄՆ-ն։ Այդ թվականից ի վեր կատնախառնուրդի գովազդն ու բաղադրությունը իրականացվում էր այդ կոդեքսի չափորոշիչներով։ Բոլոր երկրներում ըստ կոդեքսի պահանջի արգելվում է ցանկացած գովազդ պրոպագանդում, խրախուսում կատնախառնուրդի տեսքով նվերներ եւ այլն առավել եւ սննդատներում։ Սակայն գրեթե բոլոր երկրները խախտում են այդ պահանջները, Հայաստանը եւս բացառություն չէ։ Օրենքում շատ հստակ նշվում է, թե ինչ պետք է գրված լինի կատնախառնուրդի տուփի վրա։ Նախ դա պետք է լինի հայերեն լեզվով, շատ մատչելի ծնողների համար, պետք է անպայման պարունակի կրծքով սնուցման առավելությունների մասին դրույթ եւ արհեստական սնուցման վտանգավորության եւ ծախսերի մասին դրույթ, նաեւ պետք է բաղադրությունը պարունակի ներկայացված լինի, թե ինչ բաղադրություն ունի, ինչպիսին է օրինակ կաթի հումքը, դա արդյոք սոյայի կաթ է, թե կովի կաթ է, թե ինչ կաթ է։ Եվ պետք է պարունակի նաև ժամկետը, պատրաստման եղանակը եւ այլն։ Իսկ ինչպիսին է կատնախառնուրդի բաղադրությունը, դա իհարկե վերահսկվում է միջազգային մի կազմակերպության կողմից, կոչվում է կոդեքս ալիմենտարիս, որը տալիս է ստանդարտներ մանկական սննդի տարբեր տեսակների եւ նաեւ այլ սննդատեսակների վերաբերյալ։ Օրինակ, բոլոր կատնախառնուրդները որոշակի ստանդարտի պետք է լինեն։ Շատ հաճախ հարցում են, որ կատնախառնուրդն է ավելի լավը, որն է ավելի վատը։ Դա դժվար է ասել, որովհետև իդեալական դեպքում պետք է կատնախառնուրդները բոլորը նույն ստանդարտով լինեն։ Իհարկե լինում է դեպքեր, երբ որ կատնախառնուրդները այդ ստանդարտին չեն համապատասխանում, կամ կատնախառնուրդի վրա գրված բաղադրությունը չի համապատասխանում, ու նման դեպքերում կատնախառնուրդները սովորաբար հետ են ուղարկվում, հսկվում է որակը ինչպես միկրոբներով ախտոտվածության, այնպես էլ բաղադրության վերաբերյալ։ Կան կատնախառնուրդներ, որոնց բաղադրությունը ավելի բարենպաստ է երեխայի համար, օրինակ ավելի շատ են պարունակում շիճուկային սպիտակուցներ, քան ասենք կազեին եւ այլը, եւ այդ կատնախառնուրդները մի փոքր ավելի թանկարժեն, բայց հիմնականում գնի հետ կապված սա գովազդային հնարքներ են։ Օրինակ կատնախառնուրդի վրա կարող է ավելացվել, սա մենք կոչում ենք առողջապահական, ուրեմն պնդումներ, որ ենթադրենք այս կատնախառնուրդը բարձրացնում է երեխայի իմունիտետը կամ չգիտեմ ինչ, առողջապահական պնդում է պարունակում իր մեջ։ Իրականում նման բան չկա, ոչ մի կատնախառնուրդ չի կարող երեխայի տեսողության համար լավ լինել կամ իմունիտետը բարձրացնել եւ այլն։ Եվ դրանք գովազդային հնարքներ են։ Այն նոր օրենքը արգելում է, որպեսզի կատնախառնուրդի վրա նման բան գրված լինի, որովհետեւ եթե գիտությունը ապացուցում է, որ ինչ որ նյութ ավելացնելուց երեխայի առողջությունը ավելի քիչ կտուժի կատնախառնուրդ ընդունելու պարագայում, ապա պետք է դա լինի մտի կոդեքս ալիմենտարիուսի ստանդարտի մեջ, որպեսզի բոլոր կատնախառնուրդները նման բաղադրություն ունենան։ Եթե առանձին կատնախառնուրդի վրա նման բան է գրվում, դա պարզապես գովազդային հնարք է եւ իհարկե դա կբարձրացնի գինը։ Երբ որ մենք կարդում ենք, արդյոք դա կովի կաթի հումքի վրա է պատրաստված, թե սոյայի կաթ է,
հումքը, մենք պետք է իհարկե նախապատվությունը տանք կովիկատին եւ ասեմ, որ սոյայի կաթը բավականին վտանգավոր է մեր երեխաների համար եւ նույնիսկ եթե երեխան ունի, ասենք, լակտազային անբավարարություն եւ այլ հիվանդություններ, մենք աշխատում ենք խուսափել սոյայի կաթ նախառնուրդներից, որտեղ սոյայի կաթ նախառնուրդները նախ գենետիկ մոդիֆիկացված սպիտակուցներ են պարունակում, որոնց ազդեցության մասին շատ իրարամերժ տեղեկություններ կան, համենայն դեպս դրանք լավ չեն ազդում երեխայի առողջության վրա, եւ պարունակում է ֆիտոէստրոգեններ, որոնք որ օրգանիզմում նույն ֆունկցիան են կատարում, ինչ որ կանացի հորմոնները։ Այսինքն, երբ որ մենք երեխային տալիս ենք սոյայի հիմքով կաթ նախառնուրդ, ապա տալիս ենք շատ մեծ քանակությամբ կանացի հորմոնների նման հորմոններ, որոնք իհարկե եւ օնկոգեն ազդեցություն ունեն, հատկապես կրծքագեղձի քաղցկեղին են նպաստում եւ ինչու՞ չէ նաեւ մեծ տարիքում։ Եվ դրանք ազդում են մի շարք օրգան համակարգերի վրա եւ շատ վտանգավոր են, որովհետեւ դոզան իրոք շատ-շատ մեծ է լինում։ Ազդում են նաեւ սեռական հասունացման վրա, արագացնելով սեռական հասունացում աղջիկների մոտ եւ որոշակի խանգարումներ առաջացնելով տղաների մոտ։ Կատնախառնուրդի բաղադրության մեջ մտնում է նաեւ յոդ, որը նպաստում է երեխայի կանոնավոր աճին, տաուրին, ամինաթթու, որը կարևոր է նյարդային համակարգի տեսողության եւ գլխուղի ճիշտ զարգացման համար։ Ի դեպ, երեխայի օրգանիզմը այն սինթեզել սկսում է 1.5 ամսականից, այդ իսկ պատճառով կյանքի առաջին օրերին այս ամինաթթուն անփոխարինելի է։ Նուկլեինաթթուներ, որոնք ձևավորում են ԴՆԹ եւ ՌՆԹ մակրոմոլեկուլները, նաեւ իմունային համակարգը։ Մայրական կաթ իրականում անփոխարինելի է փոքրիկների համար, սակայն լինում են դեպքեր, երբ մեր մայրերը ստիպված են այն փոխարինել 4 մանկական կերերով, բայց ինչ որակի են դրանք եւ ինչպես հասկանալ այն լավն է թե ոչ։ Իմ զրուցակիցը Լալա Մելիքյանն է, բարի առավոտ։ Բարև ձեզ։ Նախ ինչ բաղադրություն ունեն դրանք։ Մանկական կեր ընտրելուց առաջ խորհուրդ ենք տալիս նախ գնելուց ուշադրություն դարձնել փաթեթին, որը չլինի վնասված վիճակում, չունենա ճմրտված, վնասված ստուփը տեղեր, քանի որ նա իր մեջ պարունակում է ալյումինե թղթով փաթեթավորում, որը կերը պաշտպանում է օդից եւ խոնավությունից, իսկ խոնավությունը նպաստավոր պայման է հանդիսանում միկրոօրգանիզմների աճի համար։ Հետո խորհուրդ ենք տալիս մեր մայրերին գնելուց առաջ անպայման ուշադրություն դարձնել բաղադրությանը, որ հնարավորինս մոտ լինի մայրական կաթին, գոնե նշված լինի ադապտացված բառը, քանի որ դա իր մեջ պարունակում է օրգանիզմի համար կարևոր բակտերիաներ, ինչպիսիք են պրոբիոտիկները, որոնք օրգանիզմում մեր փոքրիկների աղիններում կարգավորում են միկրոֆլորան աղիների, կարևոր պահանջ է նաև ուշադրություն դարձնել պահման ժամկետին, եւ խորհուրդ ենք տալիս գնելուց գոնե կերը գտնվի պահման ժամկետի 1/4 հատվածում։ Ինչ պայմաններում պետք է պահել կերը։ Ինքը ունի իր պահման պայմանները անպայման նշված տուփի վրա, պետք է լինի 4 մասում, խոնավությունը օդի հարաբերական խոնավությունը ավելի բարձր չլինի, ինչքան որ պահանջվում է իր բաղադրության մեջ։ Բացի այդ, խորհուրդ չենք տալիս գնելուց վերցնել այնպիսի տուփ, որի քանակությունը 500 գրամից ավելի է, քանի որ երկար ժամանակ բացված վիճակում գտնվելուց այն չորանում է եւ դառնում է ավելի վատ լուծելի։ Իսկ բացելուց հետո մայրերը կարող են հասկանալ այն լավն է թե ոչ։ Ունենք, այստեղ մենք ունենք մի քանի նմուշ, մի մասինը բաց գույնի է, մյուսինը մուգ գույնի է, արդյոք գույնը խոսում է որակի մասին, թե սա գույնը կարող է պայմանավորված լինել հավելյալ նյութերի ավելացումով, դե պարզ է, ցանկալի է, որ տվյալ կերը իր մեջ չպարունակի ոչ մի բուրավետիչներ, ներկանյութեր կամ խտացուցիչներ, որոնք երկարացնում են մթերքի կյանքը, բայց մեր երեխաների առողջության համար շատ վտանգավոր են։ Բացելուց հետո ինչքան ժամանակ կարելի է օգտագործել, ենթադրենք երեխան ամեն օր չի որ ուտում այս 4 կերը, ժամանակ առ ժամանակ է ուտում։ Ցանկալի է ուշադրություն դարձնել մակնշմանը, որովհետև տուփի վրա պետք է անպայման նշվի, բացելուց հետո ինչքան է խորուրդ տրվում պահել, որովհետև ինքը բաց վիճակում մնալուց չորանում է եւ դառնում է վատ լուծելի եւ վտանգավոր է երեխայի առողջության համար, կարող են առաջանալ ալերգիկ եւ այլ երևույթներ։ Հետո խորուրդ ենք տալիս մայրերին գնելուց անպայման ուշադրություն դարձնել տուփի վրա, արդյոք երեխայի հասակին համապատասխանում է տվյալ կերը թե ոչ։ Օրինակ կա, որ 2 ամսական բալիկներին կերակրում են ավելի մեծ 8 ամսական երեխայի համար հատկացված կերերով, բայց բնականաբար դա նորացնի օրգանիզմը պատրաստ չէ ընդունելու եւ կառաջանան ավելի վտանգավոր բացասական երևույթներ։
կատնախառնուրդը ընտրելիս անպայման խորհրդակցեք մանկաբույժի հետ։ Ուշադրություն դարձրեք նաև արժեքին, քանի որ միայն կատնախառնուրդով սնվող երեխային անհրաժեշտ է ամսական 8-ից 10 տուփ, իսկ փոփոխել ցանկալի չէ։ Կերակրելուց առաջ լավ թափահարեք շիշը և ուշադիր եղեք, որպեսզի շշի ներսում չմնա օդ պղպջակների տեսքով։ Ոչ մի դեպքում փոքրիկին մի տվեք նախորդ կերակրման ժամանակ թողած չափաբաժինը, անկախ անցած ժամանակից։ Երկու կերակրումների միջև ընկած ժամանակահատվածը պետք է լինի գոնե 2.5 ժամ։ Գնելիս ուշադիր կարդացեք, որ բաղադրության մեջ չլինի սախարոզը, հակառակ դեպքում երեխայի մոտ կառաջանա կարիես, մարսողական և իմունային համակարգի խանգարում։ Գեղեցիկ կազմվածք, բիզնես լեդի լինելու մոլուցք, թե պարզապես նորաձև մայրի գերեվալու ցանկություն։ Պատճառները տարբեր են, բայց արդյունքը նույնը։ Ամբողջ աշխարհում ներառյալ Հայաստանը մեծացել է արհեստական կատնախառնուրդի պահանջարկը։ Եվ սա այն դեպքում, երբ բնության օրենքով ծննդաբերող կանանց 97% կարող են մինչև 6 ամսական իր փոքրիկին կերակրել միայն կրծքի կաթով։ Կարող են, սակայն Հայաստանում օրինակ ծննդաբերող մայրերի միայն 30% է կերակրում կրծքով։ Հետևաբար հարկ է ևս մեկ անգամ հիշեցնել, ամենաթան կատնախառնուրդն անգամ կարող է վտանգավոր լինել փոքրիկի առողջության համար։ Եվ ի վերջո, լավագույնը, որ կարող եք տալ ձեր փոքրիկին կյանքի առաջին իսկ օրից, բնությունից ձեզ տրված անվնաս ու առողջարար մայրական կաթն է։ Դե ինչ գնահատենք և սիրենք մեր երեխաներին և փորձենք տալ մի միայն որակյալ սնունդ նրանց։ Իսկ այս պայն գովաստ։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ Արտերկրից, Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։Տարբեր երկրների փորձագետներ կազմել են այն հիվանդությունների ցուցակը, որոնք դուստրերը ժառանգում են մայրերից։ Մորից աղջկան միգրենի փոխանցման հավանականությունը 70-ից 80% է կազմում, կրծքի քաղցկեղի փոխանցման հավանականությունը կազմում է 15%։ Մոր և դստեր ֆիզիկական կառուցվածքի գենետիկական կապը 50% է կազմում, իսկ գիրության գենետիկ փոխանցման հավանականությունը 40%։ Ընկճախտի գենետիկորեն փոխանցման հավանականությունը 10-ից 30% է։ Դե ինչ, այժմ առաջարկում ենք ծանոթանալ մեր պատրաստած առողջության։ Բան, միջև ուզում հարցնեմ, դու ինչ ես ժառանգել օրինակ մամայից։ Երևի թե լավ լսողություն և երաժշտության հանդեպ զգացողություն, որովհետև մայրս դաշնակահարուհի է։ Հասկացա։ Դե ինչ, դիտենք օրվա դեղատոմսը։ Դիտում ենք։ Եթե ձեզ մտահոգում է ձեր առողջությունը, ուրեմն դուք շատ ճիշտ հասցեով եք եկել։ Մենք ամեն առավոտ Մարիամ Վահանյանի հետ փորձում ենք գտնել այս կամ այն խնդրի լուծումը ժողովրդական դեղատոմսերով։ Այս անգամ անդրադառնալու ենք ատամնացավին, բարի Լուստիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Ասում են ատամնացավից ավելի ծանր ու ավելի տանջող ցավ չկա։ Իհարկե, որովհետև անմիջապես այդ ցավը այնքան ուժգին է, որ խփում է գլխի և կենտրոնները արդեն այլևս չեն կարողանում աշխատել։ Դրա համար ատամնացավի դեպքում, իհարկե, եթե լնդերը բորբոքված են, դրանից է առաջացել, կամ ուղղակի բորբոքվել է ատամը այդ դեպքում, կամ ուրած է արդեն, այդ դեպքում պետք է վերցնել, եթե ամենալավ, ամենաարագ և ամենահրաշալի միջոցը հանգստացնող, դա արագ, ուղղակի մեկ թեյ գտալ սոդայի, կերակրի սոդայի պարունակություն, մեկ թեյ գտալ աղ և անմիջապես ջուր, իհարկե ջուրը պետք է լինի գոր վիճակում, որպեսզի այդ ընթացքում անհնարին է, եթե սառը լինի, պատկերացնում եք ներվաթելերը բաց են, ցավը ուժգին է, պետք է լինի գոր ջուր, գոր ջուր անպայման, այո, և մեջը լցնում ենք 1-2-3 կաթիլ յոդի լուծույթ։ Հրաշալի օգնում է և ատամնացավը արագ վերանում է, ընդ որում, եթե կա ուրացություն, այդ ուցվածություն և չես կարողանում տանից գնալ, ամբողջ օրը ողողելուց հետո հաջորդ օրը կտեսնեք, որ և այդ ուցն է անցել, և ատամնացավն է անցել, և բորբոքային վիճակն է նորմալացել,
շատ ավելի արագ եւ ավելի նորմալ բաղադրություն կարելի ասել չի գտնվի, եթե իհարկե հնարավորություն կա տանը ախտահանող միջոցներ օգտագործել, որոնք դեղատներում են հրաշալի օգնում են։ Մեր տատիկները ատամնացավի դեպքում սովորաբար խորհուրդ են տալիս նրան կեղևով պատրաստված թուրմով ողողում կատարել։ Այո, որովհետև նրան կեղևը նույնպես ունի հակաբուրգ ոգային հատկանիշ, ուղղակի վերցնում են կեղևը, եթե չորացած վիճակում չի լինում, ուղղակի թարմ ձևով, բայց յուրաքանչյուր տանտիկին ինձ թվում է իր խոհանոցային որևիցե պահոցում կունենա նրան կեղևից, որովհետև և փորի համար է լավ, և աղեստամոքսային տրակտի համար, և լուծի դեպքում երեխաների, և բացի այդ ատամների համար հրաշալի օգնում է ցավի համար, ընդ որում նաև շատ լավ օգնում է կաղամախու տերևները, կաղամախու տերևը վերցնում ենք ընդամենը երկու ճաշի գտալ 100 գրամ ջրին, պետք է անպայման 1-2 րոպե եռացնել, այնուհետև թրմելուց հետո 20 րոպե հետո քամում ենք և ավելացնում 100 գրամին 1 ճաշի գտալ խնձորի քացախ։ Որոշ ժամանակ անց, իհարկե բերանը պահելով, պետք է այն խմել, և օգնում է ատամնացավին, և օրգանիզմը հարստացնում է վիտամին C-ով, և միկրոէլեմենտներն է շատացնում, և բնական միջոց նյութափոխանակությունը լավացնում։ Ընդ որում ասեմ, նա երիտասարդացնող միջոց է նաև համարվում, որովհետև ունի վիտամին C-ի հզոր պաշար, բայց այս դեպքում կաղամախու տերևը պետք է վերցնել, երբ ուշ աշնան է, երբ տերևը շատ արդեն հասունացած վիճակում։ Շնորհակալություն։ Եթե ինչ-որ մի բան բաց թողեցիք, ապա հոգ չէ, մենք հասանելի ենք նաև համացանցում, որտեղ կարող եք մեզ ոչ միայն դիտել, այլև գրել ձեր առաջարկությունները։ Չնայած նրան, որ այս տարվա մեր ձմեռը այդքան էլ ցուրտ չէ, բայց ցուրտ եղանակին հատկապես կարևոր է ունենալ բարձր իմունիտետ պաշտպանվելու համար զանազան վարակներից։ Մրսածությունից խուսափելու հարցում մեզ կարող են օգնել հետևյալ մթերքները։ Ընկույս 100 գրամ ընկույզը պարունակում է 1300-ից 1700 միլիգրամ վիտամին C։ 2-ից 3 շաբաթվա ընթացքում ընկույզ օգտագործելու դեպքում դուք կզգաք դրական փոփոխություններ օրգանիզմում և կմոռանաք մրսածության մասին։ Չնայած այնքան թանկ է, որ հիմա չգիտենք, մարդիկ կարող են գնել, շատերի ինձ թվում է ոչ։ Մեղրն արագ վերականգնում է իմունիտետը, բավարար է ամեն օր օգտագործել 120 գրամ, դա մոտավորապես 3-ից 4 ճաշի գտալ։ Մրգերից խնձորն ու նուրը երկաթ են պարունակում, որը անհրաժեշտ է հեմոգլոբինի ճիշտ չափաբաժնի համար։ Ցիտրուսային մրգերը ևս պաշտպանում են մեր օրգանիզմը, շնորհիվ վիտամին C-ի, օրական նորման 200 գրամ։ Վարսակի և գարու շիլաներ։ Վարսակն ու գարին պարունակում են մեծ քանակությամբ բետագլուկան, որն ուժեղացնում է իմունային համակարգը։ Համեմունքներ, խորհուրդ է տրվում հետևյալ համեմունքներն օգտագործել սննդի և ըմպելիքների մեջ՝ կոճապղպեղ, քրքում, հիլ և դարչին։ Այս պահին մենք ունենք տեսանյութ հենց համեմունքների մասին։ Դիտենք։ Մեր թվարկությունից առաջ երկրորդ տարին վերագրվող եգիպտական պապիրուսների վրա գրված է, որ փարավոների կերակուրներ մեջ պետք է ավելացնել չաման, անանուխ, թարխուն, դարչին և այլ համեմունքներ։ Այսօր համեմունքներ մենք օգտագործում են գրեթե յուրաքանչյուր կերակրի մեջ՝ աղ, սև և կարմիր պղպեղ, կանաչիներ, սող, սխտոր, սրանք ամենամեծ տարածումն ունեն մեր կենցաղում։ Դրանք սննդի հավելումներ են, հա, սնունդին հաճելի համ տվող, բայց դրանք միայն հաճելիության, էսթետիկ կամ գեղեցիկ կամ համեղ լինելու համար չեն, դրանք նաև շատ օգտակար հատկություններ ունեն։ Թեկուզ ամենասովորական օգտագործվող պղպեղը կարող են և վնասակար լինել, և օգտակար։ Հին դարերում գնահատվել է համեմունքների կարևորությունը։ Ճիշտ է, մարդիկ հիմա օգտագործում են, բայց շատ ժամանակ չգիտեն նրանց հիմնական նշանակության մասին։ Հին ժամանակներում համեմունքներն ավելին էին, քան ուղղակի սննդային հավելումներ։ Օրինակ, աղն ավելի թանկ էր, քան ոսկին, և հենց այդտեղից է եկել համոզմունքը, որ աղի թափվելը կռվի նախանշան է։ Իսկապես, ինչպես չկռվել նրա հետ, ով համարձակվում է թափել քո հարստությունը։ Միջին դարերում շաֆրանի կեղծման համար մարդուն դատապարտում էին մահապատժի, մշկընկույզ գողանալու համար կտրում էին մարդու ձեռքերը, իսկ ացտեկները հարկերը վճարում էին վանիլով։
Օրինակ ներկայացնեմ վերջինը, այն օգտագործվել է անհիշելի ժամանակներից եւ մարդիկ մտածել են, թե այն ուժեղացնում է սիրային նրա հոտը, ուժեղազդեցություն է թողնում սիրային հարաբերությունների վրա։ Խոսենք իմբիրից, իմբիրից պատրաստվել են սիրո թուրմեր եւ մտածել են, որ դա ուժեղացնում է գիրքը։ Մեր օրերում համեմունքները նման գործառույթներ չեն կատարում։ Մենք համեմունքներ օգտագործում ենք հիմնականում կերակուրների մեջ։ Սակայն ինչպես ամեն ինչ, համեմունքները եւս ունեն իրենց դրական եւ բացասական հատկանիշները, օգտագործման կանոնները։ Եթե օրգանիզմը հիվանդ չի եւ բժիշկը չի ասել, որ այ դու չկիր, առ սա, դա դեռ չի նշանակում, որ կարելի անսահման քանակությամբ օգիրարել։ Ամեն դեպքում չափի մեջ եւ խելամիտության սահմաններում։ Խորհուրդ կտամ, եթե ճունենք ստամոքսի խնդիր, լեղուղիների խնդիր, զարկերական ճնշման խնդիր, միշտ խորհուրդ կտամ տանը ունենալ խոհանոցում հատված, համեմունքներին հատկացված եւ բոլոր ճաշատեսակներում կիրառել իրեն սազական համեմունքը։ Իհարկե համեմունքները կերակրին տալիս են յուրահատուկ համ ու հոտ, սակայն միայն համեմունքներով ձեր պատրաստած ուտեստը չի դառնա յուրահատուկ, եթե իհարկե դրանց ավելացնեք մի քիչ սեր ու լավ տրամադրություն։ Լիլիթ Սարգսյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Այսօր մեր եթերի երաժշտությունը իհարկե համեմունք է տխրության եւ այս պահին կարճատև երաժշտական դաթար, որից հետո կշարունակենք։ Իմ տարիները չոր հենակ փողոցներում դատարկ հնչում, ինչպես ասնեմ քեզ մոտենա իմ տակերակ իմ մանկություն, երբ տարիներն են ինձ ջնջում, մտերի մներ թե հին թե նոր, մաքուր էր սերն իմ առաջին, չեղաց մի գիրք մի նոր կարոտ, որ մոտեցավ իր շուրթերով, այդ չպղծված միակ խաչին, ճաշակեցի եւ քեն եւ ող, ու կուրացած իր պայլերից, քրքաջացող մարդկանց ամբող, ու կորուստներ թե հին թե նոր, ու մուրացոմի հայրենի, ահա կանգնել է իմ դիմաց, դա ես տեսել եմ տելասել, օսոս կահար մահվան դիմաց, ու մոտեցո ագնել, եվ հին ուսատին օր երանգնել, Չերմակ երազ, Չերմակ աչքեր,
Շերմակ երկրի աստղին հարած Շերմակ ծամակ, շերմակ մինավ Անիրական կյանքի ծարավ Ու ժամանակը կանք առած Աչկերիս դեմ ջերմակ մի սար Ու մեր ճամփան ջերմակ տեսիլ Ու մեր հայացքը համընթաց Ու անհաղոր սրտերը սար Քարի նման թափվում են ցած Մեղեդիներ լեզուն կտրած Ու տեսինքն էլ մեռած ու ողջ Այդ խավարի մեջ ինձ գտավ Այդ գիշերից ինձ դուրս հանեց Խզված կոկորդնի ընկերոջ Նա շոշապեց գույրի նման Իր երկը լուր ու կյանքը կարճ Նա լոգ մի բար ինձ շշնջած Այսպես կիսատ ու սիրտը կաղ Ես շրջվեցի բայց նա Չէ կար Եվս մեկ անգամ ցավակցում ենք փոքրիկ Սերյոժային, այս պահին մեր եթերում գովազդ է։ Գաղտնիք չէ, որ բարեկեցության գլխավոր գրավականն առողջությունն է, որը մարդիկ կյանքի առաջին կեսում անտեսում են գումար վաստակելիս, իսկ երկրորդ կեսում փորձում գումարով ետ վերադարձնել։ Առողջության մասին այսօր մենք խոսելու ենք Դելտա կլինիկի տնորեն Մարիամ Վահանյանի եւ բժիշկ կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, նրանք մեր հյուրերն են այսօր։ Տիկին Վահանյան, սկսենք ձեզնից։ Այս ինչ նորություններ ունի առհասարակ Դելտա կլինիկը։ Ես նախ ուզում եմ ցավակցել Ավետիսյաների ընտանիքին, որովհետև դա միայն իրենց ցավը չէ, դա մեր ժողովրդի ցավն է, և ցանկանալ, որ դիմանան, որովհետև իրենք մենակ չեն, մենք իրենց հետ ենք։ Իսկ հիմա մեր կլինիկայի մասին։ Ուրեմն, ես ուզում եմ այսօր ներկայացնել մեր ժողովրդին մի հրաշալի ծրագիր և հենց այդ կապակցությամբ անհամբեր, մի քանի արդեն մեկ ամիս առաջ է եստեղ, նորից գալիս եմ, որովհետև եթե մարդիկ հանգստանում էին նոր տարվա օրերին, եղեցիկ սնվում, ես միշտ հանգիստը և աշխատանքը համակցում եմ իրար, որովհետև լինելով այդ կենտրոնի տնորեն, միշտ ցանկանում եմ փնտրել, գտնել և իմ ժողովրդին օգտակար լինել ամեն ինչում։ Եվ անգեղծ ասած հորդանանից ես վերել եմ մի ծրագիր, որը իհարկե շատ-շատ գաղտնիք է շատ ազգերի համար, շատ հանրապետությունների համար, որովհետև իրենց բարձր կլինիկայում կատարում են բուժում ողնաշարի, որ հիմա մեր դարի հիվանդությունն է, յուրաքանչյուր երրորդ, չորրորդ մարդ, եթե ոչ ամեն մեկը, 50-ից հետո ունենում է և ողնաշարի ցավ, և ոսկրերի ցավ, և ոտքը ձգվում է, և ծունգը ցավում, մկանները ձգնում, և ի վերջո ասեմ, որ կա նաև մատնաթաթերի, մատերի ազգայնությունը, կարելի ասել, որոշ մարդկանց մոտ թմրում է նույնիսկ, այո, 50-ից հետո։ Այդ պատճառով իհարկե մեկ երկու օր հորդանանում հանգստանալուց հետո ես արդեն անցա իմ
մասնագիտական։ Այն ինչի համար հիմնականում ես գնացել էի եւ իհարկե այդ գաղտնիքը կարողացա ես բերել եւ իմ երկու կինեզիստները, որը եւ հրաշալի մասնագետներ են եւ նաեւ լավ մարդ, ծանոթացել են այդ ծրագրին եւ ես, եթե իհարկե իմ ժողովուրդը ինձ վստահում է, խոստանում եմ, որ գրեթե մենք կհասնենք այն արդյունքին, ինչին որ իրենք են ուզում, որովհետև հիմա ասենք կա ողնաշարի գրիժաներ ասածը, որ հաճախ մարդիկ ասում են, կարող ենք վերացնել մասաժներով կամ մատերի շարժումներով կամ պարզապես վիրահատում են, բայց դա վիրահատվան ենթակա է, որովհետև անհնարին է մերսման միջոցով վերացնել այդ անպայման պետք է վերահատություն լինի։ Անպայման, եթե որոշ մարդիկ ասում են, թե գրիժան մենք կվերացնենք հենց այդպես, դա չի վերանում, կարող է մի փոքր թուլանալ կամ նյերվը, եթե սեղմում է, բայց խնդիրը կմնա։ Բայց խնդիրը կմնա, բայց վերանում է միայն օպերատիվ միջամտության, որովհետև դա աճարային հյուսվածք է, դա գրեթե ոսկրին հավասար բաղադրություն ունի պինդ, անհնարին է հենց այնպես մերսման միջոցով վերացնել։ Հիմա լսենք թե բժշկին, ինչ ծրագրի մասն է խոսքը եւ ինչով է այն օգտակար լինելու։ Ծրագիրը ուրեմն ինչպես նշվեց բարձրակարգ կլինիկաներում էր կիրառվում, հիմա արդեն այդ փորձը մեզ մոտ մենք ինքներս ենք կիրառում, աշխատում ենք ողնաշարային եւ ընդհանուր առմամբ հնաշարժողական համակարգի բոլոր տեսակի հիվանդությունների վրա, սկսած սկոլիոզներից, ավարտած աճարային սկավառակի ճողվածներով, նույն ինքը գրիժաներով, եւ նախկինում եթե էֆեկտիվություն ստանում ենք, ապա այս մեթոդի շնորհիվ էֆեկտիվությունը ավելի, այսպես ասած, բարձրացել է։ Միանշանակ ծրագիրը ինքը կոմպլեքս թերապիայի տեսքով է կատարվում, տարբեր տեսակի միջամտություններ է ներառվում, որի հաշվին տեղի է ունենում հետզհետե վերականգնումը, ողնաշարի վերականգնումը։ Ինչպես վերնշվեց, ինքը չի կարող միաժամանակ 100%-անոց վերականգնում ապահովել, քանի որ այդ աճարային մասան եւ ոսկրային մասան, եթե մաշում է ընդանում, այնտեղ վերականգնումը անհնար է, սակայն մոտավորապես 90-95% էֆեկտիվությունը արդեն սկապալում է, ինչը արդեն հաջողության գրավականն է։ Դա բավականին մեծ տոկոսայնություն է եւ էֆեկտիվությունը, այսինքն ամբողջ կյանքի ընթացքում պացիենտը կարող է ոչ մի տեսակի ցավեր չունենա բուժումից հետո եւ այդ վիրահատական միջամտությանը արդեն չդիմի, որը սպառնում է հետագայում կախված չափսերի մեծացումից։ Պարոն Մկրտչյան, մերսումները առհասարակ լավ բան է ճողվածքի համար, որովհետեւ շատերը գնում են, ավելի ասում են հանգստացել, ավելի լավ է, բայց շատերն էլ ասում են լրիվ նենց են մերսել, որ ավելի վատացել է։ Կարծիքները կիսվում է, այստեղ կարծիքները կիսվում է։ Այն մարդկանց մոտ, ում մոտ, որ ասենք թեթև օսթեոխոնդրոզ հիվանդությունն է, այս պարագայում մերսումը կարող է դրական էֆեկտիվություն թողնել, սակայն երբ ունենք աճարային սկավառակի ճողված, մասնավորապես այն տեղի ունենում ողնաշարի գոտկային հատվածում, ինչն էլ ծանրաբեռնվածությունը ամբողջ օրգանիզմի կրում է իր վրա, մերսումները ավելի, այսպես ասած, շարքից հանում են։ Այդ պայդրությամբ կարող են շտականամկանները, նյարդարմատները թուլանա, սպազմը դուրս գա, սակայն անցնելով այդ պահին, այո, միանշանակ այդ պահին, անցնելով որոշ ժամանակ, դա կարող է կես ժամ, մեկ ժամ կախված օրգանիզմի վիճակից, սրացում է միանշանակ դիտվում։ Այդ իսկ պատճառով մեր կլինիկայում ի սկզբանե մերսումը ճողվածների ժամանակ չեն կիրառել։ Կիրառվում է տարբեր տեսակի հիվանդությունների ժամանակ, սակայն ոչ ճողվածքի ժամանակ։ Այսինքն խորհուրդ տանք, որ նախքան նրան, որ դիմում են պարզապես սիրողական մերսման, պարտադիր բժշկի հետ զրույցի միանշանակ, որովհետև պացիենտը կարող է ունենալ նույն ճողվածքը կամ ավելի վատ հիվանդություններ, եւ չիմանալով հանդերձ անգամ ռելաքս մերսմանը դիմելիս արյան շրջանառությունը ակտիվացնենք եւ արդեն գնա այնտեղ գոյացությունների մասին խոսքը։ Իսկ երբ ասում են լողի մասին կամ ասում են պետք է ինչ-որ տուրնիկից, այդ տուրնիկից կախվելը խիստ ինդիվիդուալ, դա պետք է պրոցեդուրաներից առաջ եւ հետո կատարել, ուղակի վեր կենալ եւ կախել այդ ձողից սխալ է, որովհետև իջնելու ժամանակ նորից միջվողային ճնշումը կբարձրանա, աճը կսկսվի ընդարձակվել, այսինքն ճողվածքը կմեծանա։ Լողը կարելի ասել նեյտրալ, ճիշտ է, մեծ շատ հիվանդությունների ժամանակ դրական էֆեկտիվություն է թողնում, սակայն ճողվածքի ժամանակ պատկերացրեք, երբ որ նյարդարմատի վրա աճը սեղմում է, անմիջապես ճնշում է գործադրում, ոչ մի տեսակի մեթոդ, ընդունենք լողը կամ այդ տուրնիկը, չի կարող այդ աճը հետ քաշել նյարդից, որպեսզի նյարդարմատը ազատվի ճնշումից եւ ցավը մեղմանա կամ անցնի։ Ինքը կարող է մեկանակապանային համակարգը ամրապնդել միթե միջվողային տարածությունը բարձրացնել, սակայն ոչ ավելին։ Լողը կիրառվում է, մենք ինքներս նշանակում ենք պրոցեդուրաներից հետո, որպեսզի էֆեկտիվությունը ավելի ամուր լինի եւ մեկանային կորսետ ձևավորենք։
Որտեվ ընդունենք միայն ճողվածները չեն, հա, օրինակ գոյություն ունի սկոլիոզ տեսակի հիվանդությունը, որը ողնաշարի կողմնային ծռումն է, կամ կիֆոզների մեծացում է, սպարագայում կախված սեգմենտի, որ թե սեգմենտից նյարդ է արմատը կսեղմվի, համապատասխան օրգանն է սկսում հիվանդանալ։ Եվ ինչումն է մեր գաղտնիքներից մեկը, որ մենք փորձում ենք աշխատել թիմային։ Այսինքն, համապատասխան հատվածից ընդունենք, գոտկային հատվածում ունենք ողնաշարի խնդիր։ Ցավերը միանշանակ արտահայտվում են ստորին վերջույթներով և կոնքի խորոչի օրգաններում։ Այս պարագայում մենք կլինիկայում փորձում ենք համատեղել դուպլեքս հետազոտության հետ կամ արյան ընդհանուր անալիզի խոլեստերինն ենք ստուգում, որովհետև տարիքային շեմը հաշվի առնելով, ռիսկայնությունը հաշվի առնելով, փորձենք մեկուսացնել և թողել միայն մեկ հիվանդություն և աշխատել դրա վրա, որպեսզի նաև բուժվողի էֆեկտիվությունը բարձր լինի, ստացած արդյունքը։ Ներողություն, շատ տարածված տարբերակ էր, ես ինքս եմ դա արել, որ գետ պարկում էր գետին և երեխային ասում էր դե քայլի մեջքի վրա։ Դա ավելի սարսափելի մեթոդ է, որովհետև անձը կարող է ունենալ օսթեոպորոզ, այսինքն ոսկրային փխրունություն և անմիջապես կոտրված կառաջացնելով ողնուղեղը վնասվի։ Այսինքն դա չի կարելի։ Այո, իսկ եթե ողնուղեղը վնասվեց, ինչ է սպառնում, միանշանակ պարալիզ, այսինքն դա կատեգորիկ հանեցինք։ Ուրեմն չի կարելի այդպես։ Նաև ուրեմն մեր կենտրոնում հետազոտությունները տարբեր տեսակի կատարելով հասնում ենք մի արդյունքի, որը բերում է պացիենտի մոտ դրական էֆեկտիվ, այդ իսկ պատճառով ուրեմն մեզանից գոհ շնորհակալ գնում են։ Դա է պատճառը, որ մենք նաև այս անցյալ տարի թիվ 1 վարկանիշով, հանրային վարկանիշով գրավեց մեր կլինիկան առաջին տեղը, դա վստահությունների դրական արձագանքների հաշվին էր։ Եվ փորձում ենք նոր մեթոդներով, ինչպես հարգարժանը նշեց, որ բերել է արդեն մեկ ամիսը, ունենք կիրառելով ավելի բարձր մակարդակ, ավելի դրական ցուցանիշներ գրանցենք։ Տիկին Վահանյան, մենք պարբերաբար նշում ենք, որ դուք միշտ ունենում եք ակցիաներ, հետաքրքիր անակնկալներ, որով զարմացնում եք և ուրախացնում եք։ Հետաքրքիրը հիմա է, որ ներկայումս ո՞ր ակցիաներն են գործում։ Ես հունվարից առաջ նոր տարվակապակությամբ հայտարարեցի, որ ախտորոշման, համակարգչային ախտորոշման ծրագիրը հայտարարում եմ անվճար, իհարկե դեռ շարունակվում է, որտև այնքան լեցուն էին մարդկանց թիվը, մենք այդ ժամանակ հայտարարեցինք և ով այդ ընթացքում հերթագրվել է, շարունակությունը դեռ տալիս ենք, այո, նույնիսկ մինչև հիմա, և ես ուզում եմ նաև շնորհակալությունս հայտնել իմ ամբողջ ժողովրդին, որովհետև այն ինչ որ իրենք են անում, և ես նույնիսկ անկեղծ ասած, երբ պտտվում եմ կլինիկայում, վատ եմ զգում, որ այդքան շնորհակալական և այդքան գեղեցիկ բառեր, այդքան հաճելի, այդքան գեղեցիկ ժպտացող աչքեր, անկեղծ եմ ասում, և ամեն անգամ դա ինձ և պարտավորեցնում է, և տրամադրում է, որ ես միշտ դա կատարեմ, որովհետև հաճախ ինձ հարցնում են, թե որտեղ է ձեր հաջողության գաղտնիքը։ Այն հենց հաջողության գաղտնիքը այդտեղ է, երբ այդքան ժպտացող աչքեր կան, այդքան շնորհակալական խոսքեր, որ միշտ հանձնում են մեզ մոտ, թղթին և գնում են, նույնիսկ հաճախ նաև զանգահարում են մինիստրություն, չէ, մենք ուզում ենք նաև տեղեկացնել, որ այսպիսի կլինիկա կա։ Եվ ամեն անգամ ինձ կամ մեր աշխատակիցներին ասում են, որ ինձ փոխանցեն, թե ինչու դելտա կլինիկան չի մեծանում։ Ես ուզում եմ, հաճախ եմ մտածել այդ մասին, երկար եմ մտածել, դա մեկ օրվա գործ չէր, երևի երկու ամիս հետո դելտա կլինիկան կմեծանա, շատ ավելի լավ սարքավորումներով, չեմ ուզում ասել իհարկե ինչ սարքավորումներ, որ հնարավոր է, որ շատ-շատերը նեղանա, որովհետև երբ ես մտնում եմ Հանրապետություն իմ այդ սարքավորումներով, իհարկե գնային համակարգը լրիվ փոխվում է։ Եվ ես իհարկե շատ մեծ ձեղջերով… Շատ լավ է, որ կա մրցակցություն։ Շատ սարսափելի մեծ ձեղջերով ես հայտարարում եմ, որ իմ այդ սարքավորումներով երկու ամիս հետո ամենաշատը ես շուկայում կլինեմ, ես իմ կենտրոնով կլինեմ, և մարդիկ կստուգեն և իրենց կրծքերը, և իրենց ոտքերը, և ոսկրերը, և բոլոր-բոլոր այն, ինչ որ շատ մեկ երկու հատկա Հայաստանում, ես աստիճանաբար կկանգնեմ այդ մարդկանց
կողքին, իհարկե, այնպես, որ յուրաքանչյուր մարդ, ով որ ապահով չի, կարողանա ստուգվել, և ինչու չէ նաև անվճար հաճախակի, ես կհայտարարեմ իմ ակցիաները։ Այո, Տիկին Վահանյան, հետաքրքիր է, եթե քննարկենք անցնող տարին 2014 թվականը, առավել շատ որ հիվանդություններով են ձեզ դիմել, և եթե ամփոփենք տարին, որքան եք դուք կարողացել օգնել։ Այն գիտեք, մեզ մոտ չափից ավելի մեծ է հիվանդների բանակը, իհարկե ես ցավում եմ, դա դարի հիվանդությունն է, սրտի հիվանդությունը, որ բոլորս ենք տեսնում, ու ես կոչ եմ անում իմ ժողովրդին, նախ և առաջ, եթե փոքրին սիրտը վատ է կամ լավ չի աշխատում, կամ իրեն անհանգստացնում է սիրտը, կամ նեղվելուց, կամ նեղվայնանալուց, կամ ուրախությունից, կամ խմիչք օգտագործելուց, ուրեմն անպայման դիմել բժշկի, անպայման կատարել դուպլեքս հետազոտություն, որովհետև 35-40-ից հետո խոլիստերինը շատանում է արյան մեջ, որովհետև ծայրանդամներում կամ դեպի ուղեղ գնացող անոթների հավաքվում է տրոմբ, որը նպաստում է նրան, որ անգամ ծանր աշխատանք կատարելուց, թե կոս, եթե իրենց տանը դա կատարում են, կամ նեղվելուց, այդ տրոմբը շատ արագ կարող է պոկվել և խնդիր առաջացնել 1-2 րոպեի ընթացքում։ Ուստի, ես խնդրում եմ, որովհետև շատ շատերը տեղեկացված չեն, և այդ խնդիրը նաև եղել է իմ կյանքում, որը 7-8 տարի առաջ ես էլ տեղեկացված չեմ եղել։ Ուրեմն, յուրաքանչյուր տղամարդ, դա հաճախ նաև տղամարդկանց մոտ է լինում, թող 35-ից հետո կատարի արյան հետազոտություն, խոլիստերինի հետազոտություն և դուպլեքս հետազոտություն։ Մենք դրա մասին միշտ խոսել ենք, որ արտասահմանում դա ընդունված նորմալ ցիվիլ երկրներում, կես տարի մեկ, տարի մեկ, նայած ինչ որ օրգաններ է, կես տարի կամ տարի մեկ պարտադիր կերպով։ Իսկ մենք շատ հաճախ ենք, չէ՞ լսում, սիրտը ցակում, դե լավ կանցնի, կամ այս բանն է դերվի։ Բայց կարող ենք ասել, որ առաջ են գնացել և հիմա արդեն շատ են դիմողներ, այսինքն մարդիկ բարբերաբար ցուցում։ Մենք շատ հաճախ, վերջի երևի 20 օր առաջ ունեցանք նույնիսկ, ինչու՞ չէ, 2 օր առաջ նույնպես իմ ընկերուհի ամուսնու մոտ եղավ, ու մենք կարողացանք կանգնեցնենք, նա գնում էր դեպի ինսուլտի։ Դա անկեղծ եմ ասում, ես ուղղակի փշաքաղվում եմ, որ հանգիստ խղճով այդ մարդը կկարողանար մի քանի օրից հետո կորցնել կյանքը, և ես հիմա հպարտությամբ ասում եմ, ժողովուրդ, անպայման եկեք ստուգման, ընդ որում մեր մոտ դա ակցիաներ կա, պարտադիր չի մեզ մոտ, յուրաքանչյուրը իր պոլիկլինիկայում, իր բժշկի մոտ, հիվանդանոցում անպայման խոլիստերին և դուպլեքս հետազոտություն, դա պարտադիր է։ Սրտային հիվանդություններից հետո երկրորդ տեղում որն է, Վահանաձև Գեղձ։ Գիտեք, հաճախ կարելի է համեմատել և Վահանաձև Գեղձը չէ, ճարպակալումը, ուռուցքային հիվանդություններ է շատ տարածված։ Իսկ երբ մարդը գալիս է մեզ մոտ, եթե անգամ սկսում է արյան անալիզ տալ, արդեն պարզ է լինում, կամ սոնոգրաֆիկ հետազոտություն, եթե կատարում ենք լյարդի, արդեն զգացվում է, այդ մարդը հակված է դեպի ինչպիսի հիվանդության, որով հետև, եթե արագ է լինում հետազոտությունը տարին մեկ, ապա այդ դեպքում ինչ հիվանդություն ուզում է լինի, բարվորակ թե չարվորակ, լրիվ բուժվում է։ Ուղղակի պետք է մարդը, իրեն համար, որպես կանոն, ինչպես է հացը ուտում ամեն օր ջուրը խմում, այնպես էլ, պետք է տարին մեկ, այո, եթե տարին մեկ հետազոտվի, ընդ որում ասեմ, որ մեր համակարգչային հետազոտությունը, ցույց է տալիս նույնիսկ բջային մակարդակով, մեկ քայլ առաջ, արտասահմանում, Ռուսաստանում, օրինակ վերջերս մի հոդված է եղել, ռուսական թերթերում էր, որ անպայման պետք է համակարգչային այդ հետազոտությունը արին, որում որ մեզ մոտ կա, որպեսի, քանի որ նա ցույց է տալիս բջային մակարդակով, մեկ քայլ առաջ դեռ ահազանգը չկա, դեռ խնդիրը չկա, բայց բջային մակարդակով, քանի որ այդ համակարգիչը ցույց է տալիս, ինքը ցույց է տալիս, որ այստեղ խնդիրը կա, և արագ այդ խնդիրը վերացնելով, ընդ որում ուզում եմ ասել, որ մեր բոլոր բժիշկների խորհրդատվությունը անվճար է, իրենք կարող են ուղղակի ոչինչ չանել, ոչ մի բուժում չընդունել, ուղղակի գալ խորհրդատվության, և այսօր եթե մեր կինեզիստը ասեց, որ նման ծրագիր կա, որ ես բերել եմ և իրենք պատրաստվել են, յուրաքանչյուր մարդ կարող է չօգտվել անգամ գալ
խորհրդակցել, բժշկի խորհրդատվությունը անվճար է, որովհետև հաճախ երբ մտնում ես որևիցե կլինիկա, երբ հիվանդը մտնում է, որպեսի բերանը բացի խոսի, ասում են, գիտեք մեր մոտ խորհրդատվությունը վճարով է, գնացեք, ուզեք, եկեք մեզ մոտ, ոչ, 10 անգամ, 50 անգամ, եթե ուզում են, բժշկի կարիք կա, իրենք անալիզներ ունեն ու պետք է խորհրդատվություն, խնդրեմ, ամբողջ իմ հայ ժողովրդին եմ ասում, կարող են գալ եւ յուրաքանչյուր անգամ ես հաճախ լինում եմ իմ կլինիկայում, պտտում եմ, յուրաքանչյուրին նայում եմ եւ իմ բժիշկների հետ այդքան չեմ խոսում, ինչքան ժողովրդիս հետ, պացիենտների հետ եւ անմիջապես ասում եմ, ինչից եք դժգոհ։ Եվ եթե պատկերը արդեն պարզ է դառնում։ Եթե իմ յուրաքանչյուր բժիշկը գիտի իմ ձեռագիրը, պետք է լինեն չափից ավելի ժպտադեմ, չափից ավելի հոգատեր, մարդ պետք է լինեն, ի վերջո բժիշկ լինելը դա դեռ շատ քիչ է։ Եվ ամեն անգամ անկեղծ եմ ասում, ուզում եմ որևիցե մի իմ բժշկի վրա կամ գտնել որևիցե խնդիր խոսելու, պաշտպաններին եմ ասում, հիվանդներին եմ ասում, այո, վերաբերում, ինչ խնդիր կա, որովհետև գիտեք, մարդ եթե մեկին զգուշացնում է, այն մյուսը ավելի զգոնելի է։ Այո, ես արդեն շուրջ քանի ամիս է չեմ կարողանում նույնիսկ որևիցե մեկին։ Դե շատ լավ, ուրեմն ամեն ինչ տեղը բերի։ Շնորհակալություն Տիկին Վահանյան, իսկապես ձեր ասածը երբեմն բարի խոսքը կարող է շատ ու շատ դեղերից էլ ավելի թանկ լինել եւ ազդեցություն ունենալ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի տնորեն Մարիամ Վահանյանը, շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, եւ բժիշկ կինեզիոլոգ Գագիկ Մկրտչյանը, ձեզ նույնպես շնորհակալություն։ Իսկ դուք գնացեք, բուժվեք, հետեւեք ձեր առողջությանը թեկուզ տարին մեկ, որովհետեւ Դելտա Կլինիկ առաջարկում է ձեզ նոր ակցիաներ, առաջարկում է ձեզ նոր տեխնոլոգիաներ, որի միջոցով դուք կարող եք իմանալ ցանկացած խնդիր եւ գտնել խնդրի լուծման։ Եվ վերաբերմունք ամենակարևորը, ով ազդա այս պահին։ Այո։ Շարունակենք առողջ ցության թեման, առողջ լինելու գործում կարևոր է ժամանակ առ ժամանակ օրգանիզմի մաքրումը, ինչը կարելի անել բնական մթերքների օգնությամբ։ Պետք է միայն ճանոթանալ դրանցից յուրաքանչյուրի հրաշալի ազդեցությանը։ Օրինակ, կաղամբը պարունակում է մեծ քանակությամբ մանրաթելեր, որոնք կապում են օրգանիզմում կուտակված ծանր մետաղները, տոքսիններն ու դուրս բերում դրանք օրգանիզմից։ Այն պարունակում է նաև բնական թթուներ ու նյութեր, որոնք ոչնչացնում են վնասական նյութերն ու բուժում ներքին բորբոքումները։ Կարմիր ճակնդեղը ևս օրգանիզմը մաքրելու հատկություն ունի։ Այն լավացնում է մարսողություն ու ոչնչացնում թարախային օջախները, ինչպես նաև հեռացնում է տոքսինները, որը շատ կարևոր է։ Ճակնդեղը նաև մեծ քանակությամբ ֆոլատթու է պարունակում, ինչը երիտասարդացնող ազդեցություն է ունենում։ Իսկ այժմ կդիտենք տեսանյութ բանջարեղենի ամենաերջանկացնող տեսակի, կարտոֆիլի մասին։ Դիտենք։ Ռուսաստան եւ ընդհանրապես Եվրոպա հասնելու համար կարտոֆիլը երկար ճանապարհ պետք է անցներ։ Մոտ 4000 տարի առաջ հարավային Ամերիկայի հնդկացիներն աճեցնում ու միայնակ վայելում էին այս օգտակար բանջարեղենը, այսպես մինչև 16-րդ դարը, երբ կարտոֆիլը հասավ Եվրոպա։ Սակայն այն դեկորատիվ բույսի կարգավիճակից եվրոպացիների խոհանոց մտավ միայն 19-րդ դարում։ Կարտոֆիլը պարունակում է C վիտամինը, B1, B6, B12, խմբի վիտամինները նյարդային համակարգի համար են շատ կարևոր, պարունակում է մեծ քանակությամբ կալիում, որի շնորհիվ ունի միզամուղ հատկություն եւ հենց այդ պատճառով ցուցված է երիկամային խնդիրներ ունեցող հիվանդներին։ Կարտոֆիլով կարելի է պատրաստել շուրջ 2000 ուտեստ։ Իդեպ 1995 թվականին հենց կարտոֆիլը դարձավ այն բանջարեղենը, որն առաջին անգամ աճեցվեց տիեզերքում։ Կարտոֆիլն օգտակար է նաև աղեստամոքսային տրակտի խնդիրներ ունեցող մարդկանց, քանի որ կրախմալ է պարունակում մեծ քանակությամբ եւ ցուցված է խոց ստամոքսի կամ 12 մատնյա աղիքի խոց ունեցող հիվանդներին։
Իդեպ կարտոֆիլային չիպսերը ստեղծվել են պատահաբար 1853 թվականին ամերիկյան ռեստորաններից մեկի շեֆ խոհարար Ջորջ Քրամը դժգոհ հաճախորդին գոհացնելու համար չարկատակի անում ետ ուղարկված կարտոֆիլը կտրատելով շատ բարակ շերտերով ուտեստը դուր է գալիս հաճախորդին իսկ հետո նաև ամբողջ աշխարհին կարտոֆիլն ուսուցված է մաշկի բորբոքային խնդիրների դեպքում հատկապես կորյակների դեպքում քանի որ ունի հակաբորբոքային ազդեցություն վիտամին C-ի մեծ պարունակությունը կարգավորում է անոթների աշխատանքը եւ այդ բորբոքային մասն է հանում եւ կրախմալը ունի չորեցնող ազդեցություն եւ հենց դրա պատճառով յուղոտ մաշկին կարելի է խորտալ եւ կորյակների դեպքում 1 կիլոգրամ կարտոֆիլը պարունակում է 800-ից 900 կալորիա։ Որքան հնանում է կարտոֆիլը, այնքան պակասում է նրանում պարունակվող C վիտամինը, հետևաբար եւ մնացած օգտակար նյութերը։ Եթե կարտոֆիլի վրա կան արդեն կանաչած մասեր, դրանք սարսափելի վտանգ են սպառնում եւ թունավոր են եւ կարող են առաջացնել հատկապես նյարդային համակարգի բավականին լուրջ խնդիրներ, դրա համար միշտ ուշադիր է պետք լինել եւ եթե ծլած է կարտոֆիլը, այդ սալանին կոչվող նյութը մեջը բարձր քանակով կուտակումներ ունի եւ կարող է մեծ վնաս հասցնել։ Շուրջ 45% վիտամին Ա, որն անդրաժեշտ է մեր տեսողությանը։ Անսպար քանակությամբ կալիում, որի շնորհիվ կարգավորվում է նյութափոխանակությունը, երջանկության հորմոնի, հետևաբար լավ տրամադրության առիթ։ Կարտոֆիլի այս եւ մյուս հատկությունների շնորհիվ այն դարձել է ոչ միայն սննդակարգի անբաժանելի մաս, այլև հանճարների մուսա։ Յոհան Սեբաստիան Բախն իր գլուխգործոցների շարքում ունի մի գործ, որը կոմպոզիտորը նվիրել է հենց կարտոֆիլին։ Ներիմ Օվսիսյան, Վահե Հովսեփյան, Առավոտը Շանթում։ Եվ այսօրվա հաղորդումն ավարտենք Ուինսթոն Չերչիլի մտքով. Հաջողությունը վերջնական չէ, պարտությունը ճակատագրական չէ, միշտ պետք է ունենալ քաջություն շարունակելու։ Ահա թե ինչն է իսկապես կարևոր։ Իսկ ինչպես ասել է Դալայ Լաման, եթե խնդիրը լուծելի, ուրեմն պետք չէ անհանգստանալ։ Եթե խնդիրն անլուծելի է, անհանգստանալը ուղղակի անիմաստ է։ Կհանդիպենք վաղը, հաջողություն։ Դատարկվել եմ փողոցները հարազած դեմքերից Եվ շրջում են չորս բոլորը լոքս տվերներ անցյալի Նույն քաղաքն է նույն արևը սրճարան անկյունում Բայց օտար ուրիշ աչքեր են անծանոթ օտար դեմքեր են Քայլվածքին քո հետևում Եվ մարում է մեր անցյալը ապագանել ուշանում Ով է սխալը, ով է ճիշտը էլ ոչ ոք չի հասկանում Քեֆի մեջ են առնետները սերմը մեկ առ մեկ կորչում Հեռանում են հին տերերը, բարձրանում է վեր նորերը Եվ անիվը պատմության վերադարնում Թեկուս որնամ ու խենթանամ ես այս ցավից Ես ալադում եմ դեռ Դեռ չի չորսել արմատը մեր ծառին Եվ դեռ կտացիլ էր Որքան էլ մենք կորցնենք իրար Այս հերագար կյանքով Մեկ մեղեդի ծանոթ մի ձայն Մեզ կդարձնի, ձեզ կդարձնի մեր տուն Երբ սեղմում եմ բռունցքներս Եվ աշխարհն եմ անիծում Երբ կորցնում եմ հաշտությունս Քո երգերն եմ մրմնջում Եվ այդ ինչ է, որ հավերժ է
Ուի սակյան կտը հոգին, չգիտեմ պարապխոսկել եմ, երևե այս մեղդին։